ինչպես անցյալում, այնպես էլ այս պատերազմում հայ ժողովրդին աջակից ու զորավիգ եղավ Եզդիի ազգը։ Արցախյան պատերազմի առաջինիսկ օրվանից բազմաթիվ Եզդիներ մեկնեցին ռազմիտաշ, տալով 4 տասնյակից ավելի զոհեր, որոնցից 5-ը թաղվեցին Երևանում։ Ավելի քան 500 Եզդի մասնակցեց Արցախյան ազատագրական պայքարին, որի հետևանքով Եզդի ազգը տվեց 42 հոգի նահատակ և 3 հոգի անհետ կորած ազատամարտիկներ, ընդհանուր 45 քաջալի ազատամարտիկ, ովքեր իրենց կյանքը չխնայեցին հանուն Հայաստանի և Արցախ աշխարհների անվտանգության, հանուն իրենց հայրենիքի, իրենց օջախների, իրենց ընտանիքների անվտանգ և ապահով ապագայի։ 1994 թվականի զինադադարից հետո առ այսօր Ադրբեջանը սանձազերծում է դիվերսիոն ներթափանցման հարձակումներ, շփման գծում անընդհատ պարբերաբար կրակում է հայկական դիրքերի վրա։ 2016 թվականի ապրիլին մենք ականատես եղանք Ադրբեջանի հերթական այս ռազմական ագրեսիային, որի հետևանքով հայկական կողմը ունեցավ կորուստներ, նրանցից նաև 3 հոգի՝ Քյարամ Սրոյանը, Բորիս Օզմանյանը, Համլետ Հաջոյանը, որպես Եզդի ազգի ներկայացուցիչներ, որպես Հայաստանի Հանրապետության լիիրավ քաղաքացիներ, իրենց կյանքը նվիրաբերեցին հանուն Հայաստանի և Արցախի պաշտպանության։ Ես մտածում եմ, որ այս նահատակված Եզդիները մնացել են պատմության էջերում լիովին մոռացված, և մենք հետևաբար մեր առջև նպատակ դրեցինք նկարահանելու 1 ամբողջական փաստավավերագրական ֆիլմ այդ հերոսների վերաբերյալ, ունենալով ընդամենը մի քանի նպատակ. ցույց տալ Եզդի ժողովրդի ներդրումը, մասնակցությունն ու ավանդը Հայաստանի և Արցախի պետականության ազատագրման և կիրառման գործում, ցույց տալ ողջ աշխարհին, արտասահմանում ապրող հայերին ու եզդիներին միջազգային համայնքը, որ 1915 թվականի հայոց ցեղասպանությունը և եզդիների 2014 թվականի Շանգալի ցեղասպանությունը դեռևս ավարտված չեն և ավելին շարունակվում են առ այսօր ցեղասպանության ենթարկվել։ Ագրել բարեկամներ, որովհետև եզդիները ևս բարեկամներ են հայերի, ագրելի բարեկամներ, երկուայրներ, քույրեր, այս ֆիլմը, ինչպես Սայիդ նշեց, այս ֆիլմը կարևորվեց նրանով, որ առաջին նմանատիպ աշխատանքն է, որը գլոբալ առումով ներկայացնում է Եզդի ժողովրդի ներդրումը հայկական տարածքների ազատագրման գործում, և դա ոչ թե գնահատելի, այլ անգնահատելի արժեք է, ավելի մեծ արժեք չի լինում։ Ահա թե ինչու ես առաջարկում եմ հիմա 1 րոպե լրության ակենք 1988-ից ավելի առաջ, դեռ Իր Իսմայելի և այն ժամանակներից, այսինքն ավելի քան 150 տարի առաջմանից սկսած Եզդի ժողովրդի այն Եզդի նահատակների համար, որոնք ներդրում ունեցան հայկական օղի, ինչը նաև համապատասխանաբար Եզդիների օղն է ազատագրման համար, մինչև 2016 թվական ընդամենը մի քանի ամիս առաջ մեր 3 եղբայրները զոհ գնացին թուրքական իրավաբանի։ Ընդհանրապես 1 րոպե։